Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստականների հերթական թողարկումն է Փարեցզի։ Այսօր կդառնանք Կիլիկի անկախության 103-րդ դարին։ Արևմտյան Հայաստանի ծավակները՝ Արտաշես Հակոբյան։ Արևմտյան Հայաստանի հայր ու հարցին շուրջ։ Բնակիչները մեր ճանկերը կորցած շրջափակման հարուստ խնդիրներն ինչ-որ չափով հաղթահարելու համար համայնքաբեր։ Միավորված ազգերու կազմակերպության գրասենյակի և միավորված ազգերու կազմակերպության գործակալությունների ներկայացուցիչները կայցելին Կորնիձոր։ 1991 թվական մարտական գործողության միջոցով պարզապես վերածվել են պատարայի և հարակից գյուղերի բնակչության գլուխ կախված ադրբեջանական գոյաբանական վտանգները։ Բելգրարյան։ Հայոց Բիշկոս Մանոպոլիս դարձել է բրոնզե մեդալակիր։ Կոմորդո գյուղի 10-րդ հարուստ տաճարի վերականգնումը կասեցվել է։ 2020 թվական սկիզբ օգտվելով ֆրանսիացիների անտարբերությանը քեմալականները հարձակման անցան Կիլիկի ուղությամ դեպի Մարաշ։ Ֆրանսիացիներու Մարաշ լքելու քայլը ողբեգական նշանակություն ունեցավ ոչ միայն քաղաքի, այլ ամբողջ Կիլիկի հայության համար։ Քաղաքի եւ փախուստի ընթացքին հազարավոր հայ մարաշցիներ կոտորվեցան։ Փրկվածներու մասն ապաստանեց Սիրիա, հայ քաղաքական կուսակցությունները կշարունակեն հավատալ, որ ֆրանսիացիների օգնությամբ հնարավոր կլարկ Կիլիկի անջատումը կործանվող Օսմանյան կասրութենը եւ անօրինքնավարությունը Ֆրանսիա հովանավորության տակ։ 2020 թվական օգոստոս 4-ին Ադանա ազգային խորհուրդը Միլան Տամաճյանի գլխավորությամբ հրճակեց Կիլիկի անկախությունը։ Այս ռոլը սկսած Կիլիկիան հանդեսավորապես կհրճակենք Թուրքիան բոլորովին անկախ, ազատ երկիր օրսված քրիստոնեական ինքնավար վարչությամբ և Ֆրանսիա մանդատին տակ։ Սակայն ֆրանսացիները ոչ միայն թժեցան իրենց խոստում, այլև Կիլիկիան անկախ հրճակել է 1 օր անց օգոստոս 5-ին, երբ հայրը Տամաճյանի գլխավորությամբ Ադանա կառավարչատունը հերացվեց ինվալին ու մյուս թուրք պաշտոնյաները իրենք զբաղեցուցին տարածքը, նույն Փրեմոնը Տամաճյան պահանջեց հեռանալ շենքը։ Երբ հայրը միաժեցան կատարյալ թվացյալ բարեկամներով թաշնակից է ֆրանսացիներու պահանջը, անձամբ կառավարչատու եկավ Փրեմոնը և զինվորական սպառնալիքները տեղալով շենքի հեռացուց Տամաճյանը։ Կիլիկի անկախության վերաբերյալ քննարկումը դիտեք մեր YouTube-յան ալիքը։ Նշտեհյան քաղաքապարն եւ դաստիարակված ու մեծացած 20-ամյա Արտաշես Հակոբյանը մայր հողը ամուր կանգնածում էր հայրն ասեր էր։ Երբ կխոսեն Հայաստանի արտագաղթելու մասին, կդրականապես թեմ կարդա այդ վեր գսեր, որ ուրիշ երկիր ապրես, երկիրի տով պիտի պահե զարգացնե։ Եթե վիճակը վատ է, մարտադկե պիտի թասեր քաղե շտկե։ Երբ 44 օրա պատրաստ սկսավ 2 ամիս էր մացել զորացել ման անհամբեր գսպասեր տուն թառնալու ու քույրը մայրամը գհիշե գհերացայիներ կսեր մեռնեմ քեզի ինչ կա ոնց հես կարոտել են փոլորը քիչ մը փան մնաց ու պիտի քան փոլորիդ հետը լամ փոլորիդ կողքը Արտաշեսը դիպուգահար էր սական զենքի բացի կրսե սերժանտը կդիրապետեր նաև քանի մազինատեսակի 44 օրա պատրաստմի օրերը հերոսաբար կկրվեր ամենաթեժ կետերը ճրական հադրուտ թաղավարտ քերտ Ավետարանոց կարմի շուկա։ Մարտական հմտությունների եւ ճիշտ հաշվարկներու շնորհիվ վատոեր ընկերներու հետ ոչնչացուցել է ճշտամու մեծաքանակ մարտկային ուժ ու մարտական տեխնիկա։ Վերջին անգամ Արտաշեսը տուն էր հեռացել հոկտեմբեր 28-ին, իսկ նորը երբ արդեն վիրավոր կփորձեր հրամանատարը փրկել, անոր կտավ ճշտամու անօթաչու թռչող սարքը եւ Արտաշեսն անմահացավ։ Լոնդոնը պոլիսը ցերկ-ցերկի տված բոլոր հնարները կկործածային խաբելու հայ ժողովուրդը զինքը ուղղելու ինքնավարություն ստանալու ճանապարհին իրականում խաթարելու հայ-ռուսական հարաբերությունները։ Փերլի վերանայելու տարածքային գետերը ամենակարևորը փոխելու 16-րդ հոդվածից եւ նպավանդակությունը։ Հայերու ինքնավարության ծրագրին ծանոթ է Սուլթան Համիդը, անոր գիտությամբ եւ թուլդվությամբ է լինել գմեկներ հայկական պատվիրակությունը։ Սան Ստեֆանոյի հաշտության պայմանագրի ստորագրում են անցան օրեր, ամիսներ, բայց այն վերջնական իրավական ճանաչում չէր ստանալ։ Ռուս-թուրքական հաշտության պայմանները շուրջ ծավալվեցան նրբին փարտի վանագիտական պայքար, որը հիմնական ավանդակությունն արմտա եվրոպական տերությունների ջանքերն էին։ Ուղված բալկաններու հայաստան-ռուսական զենքի հաղթանակին նսեմացման Օսմանյան կասության ժառանգութենը իրենց համար արևելակու ունես օգուտ քաղելու նպատակով։ Մեծ տերությունային յուրաքանչյուրը կմտածել եւ կգործերի շահերը համապատասխան։ Իհարկե տարինակը լավ որ արևելքի գաղութացման համար պայքարող աչատար կապիտալիստական տերությունն են իրեն շահերը հակառակ իրապես մտահոգվեն թուրքական լուծեն հայեն ազդագրելու կամ անոր վիճակը փայլավելու խնդրով թուրքերը ոչ միայն իրենք ստեղծեցին այլ եւ անտիքաղաքացությունը ոչին սովորեցան որով հետեւ այդ քաղաքացությունը խանգարեր անոնց վաշկատուն ապրելակերպը անոնց ճարտարապետական մահմեդական հուշարձանը ստեղծելու փոխարեն քերատասեցան եղած քրիստոնական հուշարձանները լավագույն պարագա են դարձնելով մզկիթներ
Ինչպես նշված է հայ ժողովրդի պատմության 6-րդ հատորը, ոչ Օսմանականությունը, ոչ Կարգադիրական երկիրները եւ ոչ Հարցարական Ռուսաստանը հայ ժողովրդի ինքնավարության կամ անկախության տալու որևէ ցանկություն չունեին։ Մեծ ծերությունների կողմը տարբեր առիթներով առաջացված կամ պաշտպանված Հայաստանի ինքնավարության պահանջը այս կամ այն նպատակը դամդող խաղ է եղել միայն։ Ամբողջական հոդվածն առկա է մեր կայքին մեջ։ Արցախի հանրապետության ազգային շրջանի նորաքյուղ գյուղի բնակիչները մեր ճանկերը կորցածներ շապակման հարուցած խնդիրներ ինչ-որ չափով հաղթահարելու համար։ Արցախպեսի թղթակցին հեզրույցի ընթացքին նորաքյուղ գյուղի ղեկավար Վլադիմիր Պետրոսյանը սերև որ վարելիքի զողության պայմանները մեծ դժվարությամբ կարողացան ավարտը հասցնել քարի և ծորենի հունձը։ Այս տարի փերկատվության ցուցանիշները խոհացուցիչ չեն, թեև որ ակնհայտ էր հերթին բարձր չէ եղանակային պայմաններին ելնելով։ Սակայն պետք է նշեմ, որ նախորդ տարվա համեմատ համայնքը երկու անգամ աճել է ջերմոցներու քանակը կատարվել է մեծ ծավալի բանջարաբոստանային մշակաբույսերու ցանքս։ Ուրախալի փաստ է, որ փերկը չի տուժել կարկտահարութենը եւ կփավարարի բնակիչներու պահանջները ավելին վաճարքի կհանին։ Մանրամասները Պետրոսյանը։ Գյուղապետին խոսքով այսօր շրջավարչակազմի աջակցությամբ գյուղը կփորձեն լուծել հացի սղության խնդիրը։ Կծրագրեր ունեցած ծորենի ալյուրը ստանալու յուրաքանչյուր ընտանիքի տան հացը կթխե։ Գյուղը կփորձեն փավարարել եղած մսին բաշարներով, այլիք չունենալով պատճառով խոտի թեզերը արտավայրերեն գյուղ հասնելու հետ կապված եւս խնդիրներ կան։ Փուշկետուն տեղատունը եղած պաշարներով թերևս կշարունակեն օգնել համագյուղացիները։ Մանկապարտեզնալ ունեցած միջոցներով կշարունակեն գործունեությունը։ Բնակիչները չեն ուզել կորցնել հույսը, որ Փերձոյի միջանցքը կբացվի, կունենան ազատ տեղաշարժի հնարավորություն եւ կլուծվի պայմանամթերքին խնդիրը։ Ընթերցուցային նորաքյուղին գյուղապետը։ Կորնիզորի սահմանային հատված այսօր նախատեսված է Հայաստանի Երևաց ազգերու կազմակերպության Կրասենյակի և Երևաց ազգերու կազմակերպության գործակալությունների ներկայացուցիչներու այցելություն։ Այնուհետև հանդիպումներին ընդալու քորից նշվում է, որ արդեն 9-րդ օրն է և թեև որևէ դեղաշարժ չկա։ Գիշերվա ընթացքում ևս նոր զարգացումներ տեղի չեն ունեցել և կորնիզորի սահմանային հատվածն արդեն 21 բեռնադար կսպասե բեռնվածում անտար փերով։ Վերջին երկու բեռնադարին մեջ բացառապես քաղցրավենին հիմնական պիտաներության 3 ժամ կետով, որոնք պահվին սառնանային պայմանները։ Մյուս 15 բեռնադարների մեծ մասը ևս օրվա ընթացքում միշտ միացված են սառնանային ռեժիմը, որպեսզի այդ բեռնադարները գտնվող թեղորայքը, կաթի փոշին և մանկական կերը ժամանակեն շուտ չփչանան։ Արցախի պետնախարարի խորհրդական Արտակ Փեգլյանի թիմադրին քրառումը։ Պատարայի բնակիչները կպատմեն Լեսնոյի մասին, թե ինչպես էին 1960-ականներին այնտեղ բնակեցված ադրբեջանցիները կարևանգեին կսպանային ու կրակի վրա կայրային պատարային բնակիչները։ Եթքալ իրենք փորձեն մեզի մեղադրել քաղաքացիական անձանցպանությունների մեջ, դա այն պարագային, որ 1991 թվական դեկտեմբերը սովորական ու փոքրամասշտաբ մարտական գործողությունների միջոցով պարզապես վերացուցել են պատարայի ու հարակից գյուղերի բնակչության գլուխը կախված ադրբեջանական գոյաբանական վտանգները։ Էրիկ Տեր Մաթևոսյան դարձել է հունարոմյական ամշամարտի միջև 17 տարեկաններ Եվրոպայի առաջնության բրոնզե մեդալակեր։ Կոստանդնուպոլիս ընթացող հունարոմյական ոչ ամշամարտի միջև 17 տարեկաններու աշխարհի առաջնության բրոնզե մեդալակերը դարձել հայ ըմբիշ Էրիկ Տեր Մաթևոսյանը։ Այս մասին հայտնել է Ռեսինգ Արմենիա Տելեգրամյան ալիքը։ Փոքր եզրափակիչը Տեր Մաթևոսյանը 2 հաշվով հաղթել է հուն մրցակից Էլեթերիուս Պապասին։ Հուլիսի 31-ին Կոստանդնուպոլիս մեկնարկել է հունարոմյական ոչ ամշամարտի աշխարհի միջև 17 տարեկան ներու առաջնությունը։ Արդեն 7-րդ տարին է Չկումուրտ գյուղը սկսվել է մարտաճարի վերականգնման աշխատանքները, սակայն վերջին տարիները վերականգնման շրջանակները քիչ բան է արվել, իսկ այս տարի ընդհանրապես ոչինչ չի արվել։ Դեռևս 2016 թվականին սկսվել են 10-րդ տարու Կումուրտուի տաճարի, ինչպես տեղացիները կանվանեն, սուրբան բարձում եւ գեղեցու վերականգնման աշխատանքները։ Վերանորոգման աշխատանքներով սկիզբը կասվել է, որ աշխատանքները կդևեն 3 տարի, սակայն 2018 թվականին որպես վերջնական թիվ նշվել է 2021 թվականը։ Այսինքն պարզվել է ոչ թե 3, այլ 5 տարի, սակայն դաճայի վերականգնումը չի ավարտվել ոչ 2021 թվականին, ոչ 2022 թվականին, իսկ այս տարի աշխատանքները ընդհանրապես չեն վերսկսվել։ 2021 թվականին վերականգնման զբաղող արխիտեկտ ՍՊ-ի աշխատակիցները ճնյուս տված հարցազրույցի ընթացքին ասել, որ մտադիր են կմպետը հասնել 2022 թվականին, որը մեծ պետք է ընդմիջում լար համաձայնեցնելու կմպետի սարքնու ձևը, իսկ միջազգային նախատեսվել տեղացի ժամանակավոր կմպետ, սակայն դեռ այն ժամանակը կանխատեսվել, որ վերականգնման աշխատանքները կտևեն քանի մտարի։
Ծերուս 2022 թվական հունիսը Ջունեզը հարցում ներգրավել Վերաստանում մշակութային ժառանգության պաշտպանության ազգային գործակալություն պարզելու, թե վերականգնման աշխատանքներ կընթանան և երբ ավարտվեն։ Կոմորդոյի բնակիչները վստահեցնեն, որ աստայի տաճարի վերականգնման աշխատանքները չեն տարվել։ Ջունուսը ևս մեկ հարցում կուղարկի Վերաստանում մշակութային ժառանգության պաշտպանության ազգային գործակալություն։ Պատասխանը հասանելի կլաճա վախի տեղեկատվական կենտրոնի հաջորդ նյութերը, եթերն ստանալ Ջունուսը։ Կոմորդո քյուղն աչքի կընկնի 10-րդ տարի կառուցված իր մոնումենտալ դաջարով, որը շքեղորեն վեր կխոհանել մինչև օրս։ Այն կառուցել է Հովհաննես եպիսկոպոսը 987-964 թվականները Աբխազիոն Լևոն 3-րդ թագավորի և Զվիատ Էլիստավի օրոք։ Այդ ժամանակում Հոթունչա վախքին վրաց առաջնորդ Փագրաս 4-րդ մեծին ստավայնը, որ կառուցեց հարավային պատկերասրահը։ Վերականգնողական աշխատանքները սկսվել հնագիտական պեղումներ ու ապեն դուրս եկած ոսկորներ շուրջ ծակած սկանդալով։ Վերականգնման պատմության մասին լրացուցիչ տեղեկությունը կարելի է գտնել հետևյալ հողումներով։ Լրա ավարտին կունկդրին հայ ժողովրդական երգ հայրը և թոնի յար։ Ակունք անսամբլին կատարմամբ։ Նացեք, փարյավ։